Հարգելի գործընկերներ, մեկ հարց ես տամ, եթե կարելի է, պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, այս պահին համացանցում տարբեր տեսակի հայտարարություններ են պատտվում, ինչպես նաև տեսանյութեր են պատտվում, առայն որ մարդիկ ինչ-որ բաներ են հավաքում, ինչ-որ զրահաբաժկոններից են խոսում, օգնության մասին են խոսում, արդյոք այս պահին նման բանի կարիք կա եւ այն աղմուկը, որը որ համացանցում կա եւ այն կետերը, որը որ այս պահին մեկ երկու կետ առնվազն գիտեմ, որոնք որ կան քաղաքում, դրա անհրաժեշտությունը կա եւ դա արդյոք մեր կողմից է, իշխանության, պետության կողմից է կազմակերպված, թե ոչ։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Սիմոնյան, իրականում շատ կարևոր է այս մասին խոսել հանրության հետ։ Նախ Հայաստանի պաշտպանության նախարարությունը ի վիճակի է ապահովել մեր բանակի կարիքները եւ այս փուլում, երբ հայտարարված չէ որևէ մոբիլիզացիա, մենք որևէ խնդիր չունենք ապահովելու մեր անձնակազմին եւ խնդրում եմ ուղղակի ինքնագործունեությամբ չզբաղվել, եթե կա մեծ ցանկություն ինչ-որ բանով աջակցել, լինել բանակի կողքին, կապվել պատկան մարմինների հետ։ Ես հանձնարարել եմ պաշտպանության նախարարության մամլոխոսնակին հարթակ հնարավորություն ստեղծել, մարդիկ կապվեն իր հետ եւ հնարավորության պարագայում իրենց բարոյական աջակցությունը հայտնեն, եթե կարիք կլինի այլ հարցերով համագործակցել, մենք պատրաստ ենք համագործակցել բոլորի հետ, բայց մեր անհրաժեշտ հարցերի շուրջ միայն։ Շնորհակալ եմ աջակցության համար, շնորհակալ եմ պատրաստակամության համար, բայց այդ աջակցության նախաձեռնությունները հաճախ գցում են բանակի վարկը եւ ես կխնդրեմ ձեռնպահ մնալ նմանատիպ ինքնագործունեությունից։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, այսինքն կարող ենք արձանագրել, որ այս պահի դրությամբ որևիցե թե զրահաբաժկոնների կամ չգիտեմ ինչ-որ վրանների կամ ինչ-որ սննդի կամ հագուստի կարիք մեր զինվորականները չունեն եւ նման բանի պարագայում, եթե ինչ-որ բանով ուզում են օգտակար լինել, պետք է դիմել պաշտպանության նախարարության, այլ ոչ թե զբաղվել ինքնագործունեությամբ, ճիշտ է։ Այո, դուք ճիշտ եք, բոլոր անհրաժեշտ պարագաները ձեռք է բերում պաշտպանության նախարարությունը։ Շնորհակալ եմ։